Հայաստանի իշխանությունների գլխավոր անելիքը, եթե կարճ ձևակերպեմ, դիվանագիտական, քաղաքական, իրավական օրակարգում առաջնահերթություն տալն է մեր գերիներին ազատելու նպատակին։ Իսկ թե ինչ կոնկրետ քայլեր պետք է անի, տարբեր մասնագիտական շրջանակներ, տարբեր առիթներով, այդ թվում ես նշել եմ։ Դա միջազգային հարաբերություններում բոլոր հնարավոր պետությունների ու կազմակերպությունների հետ դիվանագիտական օրակարգում ներառել նաև այս հարցը և հստակ քայլեր ձեռնարկել առաջին հերթին մեր գերիներին հնարավորինս պաշտպանելու համար միջազգային մեխանիզմներ կիրառելով, երկրորդ հերթին ճնշումը մեծացնելով Ալիևի գործողությունների գինը բարձրացնելու համար, որպեսզի մեկ օր հնարավոր լինի գերիներին վերադարձնել հայրենիք։ Իսկ դրա համար պետք է կիրառել բոլոր հնարավոր ռեսուրսներն ու լծակները, որոնք առկա են Հայաստանի դիվանագիտական արսենալում։ Իսկ ինչպես կգնահատեք Հայաստանի ՄԻՊ-ի կատարած աշխատանքը, արդյոք բավարար է։ Ես չեմ տեսնում Հայաստանի ՄԻՊ-ի կատարած աշխատանքը գերիների վերադարձի մասով։ Մի քանի կիսատ-պռատ հայտարարություններ լսել եմ, թե փակ ինչ է արվում, կդժվարանամ ասել, բայց առնվազն հրապարակային աշխատանքը տեսանելի չէ, որից ենթադրվում է, որ նույնիսկ փակ աշխատանքը բավականին թերի է։